Մարտի 23-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հագաստման վարչությունում ստացվում են ապօրինի ծառահատման վերաբերյալ տվյալներ։ Ըստ տվյալների, Տավուշի մարզի բնակիչ Սամվել Ստեփանյանը 2014 թվականին ապօրինի հատել էր կաղնի, հացենի եւ լորենի տեսակի 105 ծառ, որոնք մի քանի փուլով տեղափոխել է Ուրալ-Մագնիշի մեքենայով եւ ամեն անգամ տեղափոխելիս հայանտար pedagan vocharevtrain-ի մագերպության իջևան անտարտտենտեսության խաչարձանի անտարպետության ղեկավարները նրանից պահանջելուց ստացել են 250-ից 260 հազար դրամ գաշարկ իսկ ապօրինի ճարահատումները թակցնելու նպատակով պարտադրել են նրան իր դրոշմամուրճով կնիքել հտաս ծառերը ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում բարձվել է որ իսկապես Սամվել Ստեփանյանը 2014 թվականին առնվազն 4 անգամ ապօրինի ճարահատումները իրականացրել խաչարձանի անտարպետության տարածքում եւ յուրաքանչյուր որ անգամ ծառերը տեղափոխելու թույլտվություն ստանալու համար անտարբետության պետ Գիգուշ Դավթյանին որպես գաշարք տվել է 150-ից 200 հազար դրամ։ Նախապատրաստված նյութերն ուղարկվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե։